Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր միասին կպատրաստենք տնական համեղ պերանիկներ։ Ստացվում է շատ փափուկ, շատ համեղ։ Եթե մեկ անգամ պատրաստեք, խանութից այլևս չեք գնի։ Սկզբի համար վերցնում ենք 700 մլ կաթ, դնում ենք գազօջախին, ավելացնում ենք 50 գրամ մարգարին կամ կարագ, և հասցնում ենք եռման աստիճանի։ Կաթը պետք է լավ եռը։ Մինչ կաթը կեռա, առանձին ամանի մեջ կմաղենք 1 բաժակ ալյուր։ Ամբողջ ընթացքում, ինչքան ալյուր հարկավոր լինի, պետք է անպայման մաղել։ Կավելացնենք 300 գրամ շաքարավազ, 1 թեյի գդալ սոդա, վանիլին, 1 պտղունց աղ և 1 թեյի գդալ դարչին։ Կխառնենք։ Եվ երբ կարթը արդեն եռա, միանգամից եռման վիճակում կլցնենք 4 զանգվածի վրա։ Լավ խառնում ենք, մինչև ալյուրը լուծվի։ Լավ խառնելուց հետո կդնենք մի կողմ և կպատրաստենք ձուն։ Օգտագործել ենք 3 ձվի դեղնուց խմորի մեջ և 1 ձու։ Դեղնուցներով պատրաստելու են գլազուրը։ Ես մյուս ձվից էլ սպիտակուց լցրեցի, որովհետև նախորդ ձուն մի փոքր կոտրվել էր դեղնուցը և ռիսկի չդիմելու համար լցրեցի ձվի վրա։ Սպիտակուցները դնում ենք սառնարան։ Երբ արդեն մի փոքր գոլ վիճակում է, կլցնենք ձուն և լավ կհարենք։ Արագ-արագ խառնում ենք, որպեսզի ձուն չեփվի։ Եվ արդեն սկսում ենք ավելացնել պարբերաբար ալյուրը մաղելով, որպեսի շատ ավելի թեթև ստացվեն մեր պերանիկները։ Պլյուս մինուս 1 կիլոգրամ ալյուր է օգտագործվում։ Հիշեցնեմ, որ ես օգտագործել եմ 700 մլ կաթ։ Դրանից ստացվում է մեծ քանակությամբ պերանիկներ։ Երրորդ բաժակն էլ ավելացրեցինք։ Ալյուրի հետ ավելացնում ենք նաև 1 թեյի գդալ փխրեցուցիչ։ Կամ եթե տանը փխրեցուցիչ չունեք, կարող եք 1/2 թեյի գդալ սոդա լցնել նորից ալյուրի հետ։ Պետք է ստանանք ձեռքերին չկպչող շատ փափուկ խմոր։ Ես խմորը կիսել եմ, կեսը պատրաստել եմ շոկոլադե պրյանիկներ։ Որը նույնպես ալիքում կարող եք գտնել։ Խմորը
ալյուրը լցնելուց շատ պինդ չանեք, որովհետև եթե ձեր մոտ խմորը տաք է, այն շատ է ալյուր վերցնելու։ Սպասեք մի փոքր, մի 5 րոպե, երբ այսպիսի զանգված ստացվի։ Սպասեք մի 5 րոպե խմորը սառի և արդեն սկսեք ունցել։ Մի 2 թեթև շարժումներով ուղակի հունցում ենք, մի քանի շարժումներով խմորը հավաքում ենք իրար վրա, բաժանում ենք 2 մասի, կարող եք մասերը չբաժանել, մեծ գունդ բացել և արդեն մոտավորապես 1 սանտիմետր, մի փոքր բարակ, և բաժակով կամ հարմար սարքով կտրատում ենք, տեղափոխում ենք յուղաթուղ փռած թավայի մեջ և թխելու ենք 200 աստիճան ջերմության ներքո 15-ից 20 րոպե, այնքան մինչև մի թեթև ոսկեգույն դառնան, այսպես, շատ չենք թողնում, որպեսզի կարմրեն։ Գլազուրի համար վերցնում ենք սպիտակուցները, ավելացնում ենք 250 գրամ շաքարի փոշի և 1 ճաշի գդալ կիտրոնի հյութ, եթե տանը չունեք կիտրոնի հյութ, կարող եք չավելացնել, ամ կիտրոնի հյութի փոխարեն կարող եք 1 պտղունց շատ թեթև ավելացնել լիմոնի աղ, և հարում ենք միջին արագությամբ այնքան, մինչև սպիտակի զանգվածը շատ պնդացնել հարկավոր չէ։ Ստացվում են շատ համեղ և քանակով շատ պերանիկներ, վրցինով այսպես կամ ձեռքերով կսում ենք, նորից դնում ենք յուղաթուղթ փռած թավայի մեջ, որպեսի չանհանգստանանք կչորանա թե չի չորանա, եւս 10 րոպե եփելու ենք, այսինքն չենք եփելու, դնելու ենք դուխովկայի մեջ 150 աստիճանի տակ, որպեսի սպիտակուցը ավելի պնդանա և չփապկի, չծորա, չկպչի։
Եվ աշխատեք պերանիկները պահել սառը վայրում, եթե խոնավ լինի, նա թացանալու է։ Պարտադիր է, որ չոր վայր լինի, սառը, ծառը և չոր։ Շնորհակալություն, որ հետևեցիք, հասակ մինչև այստեղ, սպասեք նոր վիդյոների, մնացեք խաղաղությամբ։